jest Pięciogórski syn. Więc no, Czerwonarym. Chodź. Czy? Czy? Do kastewek aprium. A ju? Zepad gama wolny, Grigori ma teren czekany. Czy, czym to jest? Czym dzielnicz? Jem kucano tam. Jem kucano tam, czy? Tam, czy? A jest intro taraz kumek aprium. A. Kumek intro zepad gama wolny? No racy len. No racy. Czy? Ես արդեն ինձ եմ մոռած, դրա որտեղից հիշեմ։ Չէ։ Չէ, չեմ ճանաչում։ Դուք ասեք ապրում։ Այո։ Այս ընտրատարածքում ո՞ւմ եք պատգամավոր ընտրել։ Դիշերը չեմ հիշում ազգանունը։ Ընտրել եմ, բայց չեմ հիշում։ Գրիգորի Մարկարյան։ Այո, այո, Գրիգորի Մարկարյանն։ Ինքնա։ Ինեն չեմ տեսած ճշտած դեմքով։ Չէ, ես չեմ ճանաչում, ոչ ոք։ Չէ։ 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 Այո։ Չէ, ճիշտն ասած։ Ընդանել չէ։ Կինո դերասան։ Դուք այստեղ եք ապրում։ Այստեղ։ Գրիշոն։ Այո, իհարկե։ Գրիշա, Գրիշա Մարկարյան։ Հա, գիտեմ, բաբուց չէ, մեր լավ պատգամավորը։ Հա, կարծեմ Էլաջոյի տնօրենը չէ։ Չէ, ես չեմ ճանաչում։ Ո՞վ է, բայց անազգանունը չգիտենք։ Պատգամավոր։ Ո՞վ է։ Ճանաչում եմ, բայց Գրիգորին։ Գրիգոր Մարկարյան։ Հա, ինչու՞ է բանում աշխատում, այդ մեր իշխանությանը։ Բայց ով է, ինչ այդ կանը ես լատ չգիտեմ, ես ես աշխարքիս չեմ, ճիշտ ասեմ, ես ով այդ վկայեն, դե համար ոչ միկի անուշած հետաքրիչ չէ ինձ համար,